իրավական շաբաթ։ Արդյոք գործատուն իրավունք ունի վերահսկել իր աշխատակցի անձնական նամակագրությունը և Եվրադատարանի նոր որոշումը։ Անձնական տվյալների հրապարակում թե տեղեկատվության ազատություն, պարզաբանում են մասնագետները։ Սեպտեմբերի 5-ին Մարդու իրավունքների Եվրոպական դատանի մեծ պալատն ընդունեց Բարբուլեսկուն ընդդեմ Ռումինիայի գործով որոշումը։ Սույն որոշմամբ ամրագրվեց, թե որ չափանիշների առկայության դեպքում գործատուն կարող է վերահսկել իր աշխատակցի, անձնական նամակագրությունը չխախտելով վերջինիս անձնական կյանքի գաղտնիության իրավունքը։ Մանրամասներն Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Ռումինիայում գործատուն աշխատակցի անձնական նամակագրությունը վերահսկել էր և նրան աշխատանքից ազատել աշխատանքի ժամին անձնական գործերով զբաղվելու համար։ Ներպետական դատարաններում արդյունքի չհասնելով ի վերջո Բարբուլեսկուն դիմել է Մարդու իրավունքների Եվրոպական դատարան։ Մասնագետները այս որոշումը բացառիկ են համարում, քանի որ կողմը ոչ թե պետական հիմնարկ է եղել, այլ մասնավոր ընկերություն։ Մարդու իրավունքների Եվրոպական դատանի մեծ պալատը սեպտեմբերի 5-ին կայացրած որոշմամբ անդարձավ հետևյալ հարցին, երբ աշխատողը աշխատանքի ընթացքում օգտվել էր էլեկտրոնային հաղորդակցության միջոցներից, մասնարարպես էլեկտրոնային փոստից, անձնական նպատակներով, մինչդեռ գործատուն արգելել էր դա, և գործատուն աշխատանքից հեռացրել էր աշխատողին այդ խախտման համար, և Եվրոպական դատարանն է տվյալ դեպքում արձանագրեց Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 8-րդ հոդվածով երաշխավորված անձնական կյանքի և նամակագրության գաղտնիության իրավունքի խախտում, նշելով, որ ներպետական դատարանները Ռումինիայի չէին կարողացել ապահովել արդարացի հավասարակշռություն, մի կողմից աշխատողի անձնական կյանքի և նամակագրության գաղտնիության իրավունքի և մյուս կողմից գործատուի իր ընկերության գործունեությունը պատշաճ ապահովելու շահերի միջև, և Եվրոպական դատանը նշել էր, որ ասվածը չի նշանակում, որ գործատուն չի կարող վերահսկել կամ աշխատանքից հեռացնել աշխատողին աշխատանքի ընթացքում էլեկտրոնային հաղորդակցության միջոցներ օգտագործելու համար անձնական նպատակներով։ Միևնույն ժամանակ Եվրադատարանը սահմանել է, որ գործատուն իրավունք ունի վերահսկելու աշխատողի գործունեությունն ու նամակագրությունը, սակայն պետությունը պետք է երաշխավորի, որ ձեռնարկված միջոցները լինեն իրավաշապ և չհանգեցնեն այս իրավունքի ոչ արդարացի սահմանափակմանը։ Երբ գնահատվում է, թե արդյոք անձնական կյանքի և նամակագրության գաղտնիության իրավունքի սահմանափակումը եղել է արդարացված, մասնարարպես անհրաժեշտ է պարզել, թե արդյոք աշխատողը ծանոթված է եղել, որ գործատուն կարող է վերահսկել իր նամակագրությունը, ինչ ծավալ է ներառել այդ վերահսկողությունը, և արդյոք գործատուն կարող էր հասանելիություն ձեռք բերել նաև նամակագրության բովանդակությանը, ինչ նպատակ է հետապնդել գործատուն, և արդյոք այդ նպատակը եղել է իրավաչափ, և հաջորդ հարցը հետևյալն է, թե արդյոք գործատուն չէր կարող այլ միջոցներով հասնել հետապնդող նպատակին, այսինքն ձեռնարկել այնպիսի միջոցներ, որոնք նվազ կմիջամտեին անձի նամակագրության գաղտնիության իրավունքին, և ամենակարևոր հարցերից է, թե ինչ նպատակով են օգտագործվել վերահսկողության տվյալները, և արդյոք այդ տվյալների օգտագործումը ծառայել է հետապնդող նպատակին։ Կարևոր է նաև հետևյալ հարցը։ Եվ վերջին հարցը, որ պետք է ներպետական դատաները քննարկեն, դա արդյոք աշխատողին տրամադրվել են բավարար երաշխիքներ, հատկապես այն դեպքում, երբ վերջինիս նամակագրության բովանդակությանը ծանոթանում է գործատուն, և Եվրոպական դատանը նշել է, որ անհրաժեշտ է սահմանել այնպիսի երաշխիք, որպիսի գործատուն առանց աշխատողի համաձայնության չկարողանա միջամտել կամ ծանոթանալ նրա նամակագրության բովանդակությանը։ Մասնագետը նշում է, որ այս որոշումը կարևոր նշանակություն կարող է ունենալ Հայաստանում գործատու աշխատող հարաբերությունների կարգավորման հարցում։ Կարծում եմ, աշխատող գործատու հարաբերությունում սա շատ կարևոր որոշում է, քանի որ կարծում եմ աշխատողները այն սոցիալական կյանքի հասարակական շփումների իրավունք ունեն, բայց ամեն դեպքում նրանք պետք է տեղեկ լինեն, որ գործատուն կարող է կիրառել սահմանափակումներ, և այս սահմանափակումները բայց պետք է Եվրոպական դատանի լույսի ներքո լինեն արդարացված և համաչափ։ Մասնավոր կյանքի անձեռմխելիության իրավունքի և անձնական տվյալների պաշտպանության իրավունքի դրանց հրապարակման հետ կապված հաճախ տարաձայնություններ են առաջանում։ Թե որտեղ և ինչ հանգամանքներում կարելի է տեսանկարահանել կամ հրաժարվել դրանից, պարզել է Ալիսա Չիլինգարյանը։ Մանրամասները ռեպորտաժում։ Յուրաքանչյուր ոք ունի անձնական կյանքի, ինչպես նաև իրեն վերաբերող տվյալների պաշտպանության իրավունք, այս մասին փաստում է նաև սահմանադրությունը։ Սակայն լինում են դեպքեր, երբ դիմացինի մասին որևէ տվյալի ձեռքբերումը կամ տեսանկարահանումը վիճաբանության առարկա է դառնում։ Փաստաբան Արտուր Սոքյասյանը նշում է, որ այս հարցերն իրավական առումով այդքան էլ հստակեցված չեն, և թեկուզ տեսանկարահանումներ անելու համար կոնկրետ սահմանումներ չունենք։ Ինչքանով որ ես ուսումնասիրել եմ օրենսդրությունը, այս հարցի պատասխանը կոնկրետ հստակ մենք չունենք։ Ունենք
որոշակի հատուկ կարգավորումներ, օրինակ օրենսդրությունը հստակ սահմանում է, թե վարչական դատարանում, քաղաքացիական կամ քրեական գործերով դատարաններում ինչպես, ինչ ծավալով կամ ում թույլտվությամբ է նկարահանումներ իրականացվում, նաև ունենք նման արգելքներ, օրինակ մետրոյում կամ ռազմական նշանակության ինչ-որ օբյեկտները չնկարահանելու վերաբերյալ, բայց մնացած բոլոր դեպքերում ըստույցան հստակ կարգավորումներ չունենք, հետևաբար այս դեպքում նաև պետք է գործի սահմանադրության այն դրույթը, որ անձը իրավունք ունի անելու այն ամենը, ինչ որ արգելված չէ օրենքով եւ նաեւ չի խախտում այլոց իրավունքները։ Ազգային ժողովի պատգամավոր իրավաբան Արտակ Զեյնալյանի խոսքով պետք է հավասարակշռել երկու երևույթ. անձնական կյանքի հարգանքի իրավունքն ու գաղտնիքը և հրապարակայնությունը, տեղեկատվության ազատությունը։ Երբ անձը մտնում է հանրային իրավահարաբերությունների մեջ, պետական իշխանության մարմինների հետ կամ դուրս է գալիս փողոց և հարաբերվում է անծանոթ մարդկանց հետ, ուղղակի կամ անուղղակի նկատելով ինքը կամ չնկատելով, կամ իրեն նկատելով, ողջամտորեն չի կարող ակնկալել, որ այդ հարաբերությունները լինելու են անտեսանելի և դրա մասին որևէ մեկին հայտնի չի լինելու։ Իհարկե, յուրաքանչյուրս ունենք անձնական կյանքի հարգանքի իրավունք, սակայն այդպիսի իրավունք ունեն նաև մյուսները, նմանատիպ իրավունքներ ունեն նաև մյուսները։ Եվ հասարակական հարաբերությունների նկատմամբ որոշակի ազդեցություն, որոշակի վերահսկողություն պետք է ունենա յուրաքանչյուրը։ Մի հարց է, որ կարելի է դա նկարահանել, այլ հարց է, թե ինչպես դա օգտագործվի։ Օրինակ, թեկուզ ինչ-որ հանցագործան տարեր պարունակող ինչ-որ արարքը, երբ որ անձը նկարահանում է, ոչ միշտ է, որ դա հետագայում կարող է ապացուցողական նշանակություն ունենալ։ Թեկուզ քրեական դատավարությունում, եթե անձին նկարահանում են և նա չգիտի այդ մասին, հետագայում դա որպես ապացույց չի կարող օգտագործվել։ Սեփական ապահովության և ապացույցների համար կարելի է և տեսանկարահանում իրականացնել քաղաքացիների կողմից, սակայն այն ևս պետք է տեսանելի և բաց նկարահանում լինի։ Խորհուրդ եմ տալիս ընդամենը վարչական վարույթի ամբողջ գործընթացը որպեսզի ֆիքսված լինի։ Որտեվ շատ դեպքերում ինչ-որ մարմինների հետ հարաբերություններում, երբ որ ցանկանում ես դու քո դիրքորոշումը ապացուցես, իրենց նյութերից չես կարողանում ամբողջ պատկերը ստանալ։ Ես հասարակ քաղաքացի եմ, ինձ կանոնից մեջ ճանապարհային ոստիկանության աշխատակից է։ Ես կարող եմ հանգիստ միացնել տեսախցիկը և իրեն նկարահանել։ Այո, նախ արգելող որևէ դրույթ չկա, հետո դրան հակառակ հենց վարչական մարմինների դեպքեր ես կարող եմ շատ նշել, որ հենց իրենց նկարահանումները հետագայում բացակայում են վարչական վարույթի նյութերում, թեկուզ հենց այդ հագուստի վրա մնացված սարքով կամ այն տրանսպորտային միջոցի մեջ տեղադրված սարքով, հետևաբար վստահել իրենց ձեռբերված ապացույցներին և հետագայում այդ ապացուցողական փաստերի հետ կապված ինչ-որ խնդիրներ ունենալ, կա այդ ամենից զերծ լինելու համար անձը իրավունք ունի ինքը իր նկարահանումը իրականացնի։ Արտակ Զեյնալյանը նշում է, որ վարչական վարույթն իրականացնելիս քաղաքացին իրավունք ունի հրաժարվել տեսաձայնագրվելուց, սակայն սրան հակառակ հանրային վերահսկողության և ժողովրդավար պետություն ունենալու համար հարկավոր է նման հսկողություն իրականացնել, և հաշվի առնելով սա, հասարակական հարաբերությունները կատարվում են հենց հանուն հասարակության։ Այդ հարաբերությունները, որի մասին որ խոսում ենք, դրանք դա վարչական վարույթ է, դա արձանագրում է տեսաձայնագրման միջոցով։ Անձը կարող է հրաժարվել դրանից, կարող է պահանջել, որպեսի այդ ձևով արձանագրումը դադարեցվի վարչական վարույթի այդ հարաբերություններում։ Եվ վարչական վարույթի նյութերը, ընդհանրապես բոլոր նյութերը, պիտի հասանելի լինեն յուրաքանչյուրին, ով որ դա կցանկանա, եթե դա չի պարունակում պետական, ծառայողական կամ անձնական գաղտնիք, որպեսի մարդիկ երաշխավորված ազատ լինեն խտրականությունից։ Մեկի նկատմամբ կիրառված իրավական ակտը, իրավադրույթը, այլ անձի նկատմամբ տարբերակված կիրառելու համար պետք է լինեն օբյեկտիվ հիմքեր, համապատասխան փաստերի վրա հիմնված։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։